Մայիսի 35-ին Գարեգին երկրորդ Ամենայն Հայոց Կաթողիկոսն ընդունեց Եկեղեցիների համաշխարհային խորհրդի պատվիրակության անդամներին, որոնց ուղեկցում էր Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան գլոր սեղան հիմնադրամի տնորեն Կարեն Նազարյանը։ Ներկայացնելով հյուրերին Կարեն Նազարյանը նշեց, որ պատվիրակության անդամները արթարության ու խաղաղության նվիրված ուխտագնացությամբ են Հայաստանում։ Աർտեն հաստրել են հանդիպումներ ունենալ Արցախյան 44 օրյա պատերազմից ծուժած ընտանիքների հետ տանոթանալ մարկանց ծավերին ու մտահոգություններին աիցելել են ծեռնակաբերթի հուշահամալիր ցեղասպանության թանգարան ինստիտուտ եղել են երաբլուր զինվորական պանթեոնում հանդիպումները սահմանամերս գյուղերում ապրող հարազատ կորցրած ընտանիքների հետ շարունակվում են նա մակով դիմեցի ասացի գիտե՞քինչ դուք Գերմանիայից եք, չգիտեմ, Բրիտանիայից եք, Ամերիկայից եք, ձեր կառավարությունները խորուր չեն տալիս իրենց քաղաքացիներին այցելելՂարաբաղ։ Այնտեղ վիճակը շատ կայուն չի։ Արդյոք դուք կգնաք, թե չեք գնա, որովհետև 100%-ով անվտանգություն ոչ ոք չի կարող ձեզ ապահովել։ Եվ որոշակի կայունություն այնտեղ ապահովում են ռուս խաղապահները պատասխանը այսպես է փաստորեն 4 տարբեր պատասխաններ տարբեր մարդկանցից բայց միանման պատասխաններ ստացանք որ չնայած դրան մենք ուզում ենք գնալ որովհետեւ որ, ուզում ենք տեսնել արցախի ժողովրդին ուզում ենք զրուցել նրանց այդ Եվ իհարկե մեր անվտանգությունը ռուս խաղապահները ինչ որ çapով կապավորեն, բայց հիմնականում մեր անվտանգություն աստծո ձեռքին է, այնպես որ եկեք գնանք։ Բազմաթիվ հանդիպումներ ունեցանք, մեծ շատ կարևորներ Արցախի արտաշնորհի հետ, որ մե՝ ուղագիորեն ասեցինք, թե գիտնի վրա ինչ չկը պատահի։ Որ դարբեր հետ ենք շրցելսք international media-ին, ուրեմն հատ մեծ շատ աստիճանի շարմեզի, նաև հանդիպեցանք անդանիքներ ու հետ, որոնք ցոծծուծած են իրենց զավակը ները, իղբարները եւ այլն Արցախի մեջ այս մենք շատ ուզում ենք ցողեց մեր մեջ շատ մեծ որովհետեւ մենք գիտենք 100 տարի վերջ, ասում են, վերջ մենք նախքին կտեսնենք թե մեր ժողովուրդը նոր են շատ սուղ տանգակին քին կվճարի, որ բահենք մեր ինքնությունը, մեր հայությունը, մեր հողերը եւ այլն եւ այլն։ Հայոց հայրապետը ողջունեց պատվիրակության անթամների աիցը Սուրբ Աչմիածին ներկայացրեց Հայաստանում եւ Արցախում։ Հետպատարիас միан դժվարին իրավիճակը վստահություն հայտնեց, որ հայ ժողովուրդը իր քրիստոնեական հավատի շնորհիվ կհաղթահարի բոլոր մարտահրավերները։ Զրույցի ընթացքում հայոց հայրապետը անդրադարձավ նաև ադրբեջանի վերահսկողության տակ հայկական մշակութային կրոնական ժառանգության ոչնչացման եւ յուրացման փաստերին։ Այս առընչությամբ կարևոր նկատելով միջազգային համապատասխան ատյանների եւ միջեկեղեցական տարբեր կառույցների խստագույն դատապարտումն ու ոչրագործության կանխարգելումը Մեծ համար օրնություն եւ պատիվ էր հանդիպել ամենայն հայոց հայրապետի հետ։ Խոսեցինք հայոց եկեղեցու հոգևոր եւ մշակութային ժառանգության անվտանգության մասին, որն անչափ կարեւոր է ազգային ինքնության պահպանման տեսանկյունից։ Պատերազմից հետո իսկապես դժվարին հարցերի առջեւ է կանգnats ձեր եկեղեցին եւ ազգն ընդհանուրապես։ Մենք կշարունակենք ողոթել բոլորիդ համար ու նաեւ եկեղեցու ապագայի համար մեր կառավարությունը կաշխատի անել հնարավորը պաշտպանելու հայ ժողովրդի ինքնությունն ու խաղաղությունը ամենակարևորը որ դայդ, իրենց այդ այցելությունների եւ ընդհանրապես այս ճամփորդության հիման վրա պետք է կազմեն մի հաշվետվություն իրենց քարտիկը որը կներկայացնեն ի հայտերի համաշխարհային խորտի ներկա այս տարի կայացող ասամբլեային 7 տարին 1 է այդպեսի ժողով ներկայանում եւ այս անգամ կխոսենք հայաստանի մասին, հայաստանի խնդիրների ներկայի եւ ապագայի մասին։ Հանդիպման ընթացքում հայոց հայարապետը պատասխանեց նաեւ հյուրերի հարցերին, որոնք առընչվում էին արցախային անվտանգ եւ խաղաղ կյանքի ապահովմանը, գրիների վերադարձի խնդրին, տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատմանը, հայկական հոգեվոր արժեքների պահպանությանը։ Եվ այդուց համ մարաթոռի կողմից իրականացվող աշխատանքներին Մերի Հովսեփյան Զարաղազարյան Վรามխանամիրյան եկեղեցական կյանք